մեղադրում են կազմակերպելու համար Նիկոլ Փաշինյանի Ձեր գնահատականը, այսինքն նախապես պլանավորել էիք, կազմակերպել էիք։ Երեխեք ջան, այդ այնքան աբսուրդի ժանրից է։ Իրականում խնդիրը այն է, որ ես նայել եմ Նիկոլի աչքերի մեջ և ըստ երևույթի դա արդեն վախ է բերել։ Գիտեք, ես կազմակերպել եմ և պլանավորել եմ քաղաքի, գյուղերի, Արցախի ազատագրումները։ Ես երբ որ մի բան պլանավորում, կազմակերպում էի, դա ազատագրում էր։ Այնտեղ, որտեղ իրենք այսօր աշխատում են, որտեղի համարվում են պատասխանատուները երկրի, այդ երկրի ազատագրման գործում եմ եղել։ Այլ ոչ թե սենց նման բաներում ես կարող եմ պլանավորել, առավել ևս սենց երիտասարդներով։ Եվ նայելով, ենթադրենք, գիտեք, ասում են ինձ ներկայացնում են, որ ինչ որ իմ աչքերն են տենց առանձնացրել իմ հայացքները, այսինքն եթե իմ հայացքից ինքը տենց լուրջ վախեր է ունենում, դա շատ ավելի վատ իրավիճակում ենք մենք, քան կարելի է պատկերացնել։ Կարգավիճակ ունեք, ձեզ Կարգավիճակը մեղադրել։ Իսկ խափանման միջոց։ Գրավ։ Ինչքան։ 5 միլիոն։ 5 միլիոն։ Քանի օր ժամանակ ունեք։ 3 օր։ Սկզբում 10 էր, հետո 5 դարձրեց։ Դուք կադրերում երևում է, որ դուք այնտեղ կանգնած եք մի քիչ ներքև։ Ես առաջ էի։ Հա, մի քիչ առաջ էի կանգնած։ Հիմա ինչ են ասում, ինչ գործողություններ եք արել։ Դե գործողությունները հետո, որ իրենք կասկածում են, որ ես իբր կազմակերպել եմ, և հետո должностное лицо, հա? Պաշտոնատար անձին, այսինքն երբ որ տեսել եմ ինչ որ հարվածում են երիտասարդին, ձեռքից բռնել եմ, ասել եմ դուրս եկեք, եկեղեցում սենց բաներ չեն անում։ Ու եթե կա Հայաստանի Հանրապետությունում մի հայ, կամ առավել ևս քրիստոնյա, ով Սուրբ Պատարագի ժամանակ, Ծաղկազարդի օրը թույլ է տալիս, որ ինչ որ մեկը մյուսին, մի երիտասարդի 18 տարեկան երեխու հարվածեն, ու ինքը ձեռքից չի վերցնում ու չի ասում դուրս եկեք ստեղից, ինքը ոչ հայ է, ոչ էլ առավել ևս քրիստոնյա։ Դա եք արել։ Այո։ Եվ դրա հետ միասին իբր ըստ իրենց կազմակերպել եմ այդ ամենը։ Երեխաներին, այդ տղաներին չեք ճանաչում։ Իհարկե չեմ։ Եկեղեցում ես տենց եկեղեցու, տենց ոնց որ հոգևոր, այդ հոտը որ գալիս են, հավատավոր մարդիկ, տենց եմ ճանաչում, դեմքով ոչ, ես անունները գիտեմ, նույնիսկ ոչինչ։ Մերսի։ Շնորհակալ եմ։